Խաղաց լոթեր, ընտրիրքո սիրելի վայրն ու շահիր երեսուն անմորանալի ճամփորդություններից մեկը և քո մասնաբաժինը 800,000 անվճար սպիններից։ Աճարաբեց կետեյեմ, միշտ ստացիր ավելի։ Մեր ընդհանուր մտահոգությունները ըստ էության այս նախաձեռնությունը համակարգող պարոն Զորաբյանը ներկայացրեց, շատ կարճ ես կցանկանամ ձեր ուշադրությունը հրավիրել տակ ֆիքսել։ Կոնվենցիան պաշտպանում է բոլոր կանանց, առանց հաշվի առնելու նրանց սեռը։ Սա հստակ պետք է մեսիջ հղել մեր հասարակությանը, որ կոնվենցիան չի պաշտպանում միայն կանանց որպես կենսաբանական էակներ, նա պաշտպանում է բոլոր կանանց, կլինեն իրենց կին համարող, թե կենսաբանորեն կին հանդիսացող անձինք։ Իմ մոտ այսքանը, այն մտահոգությունները, որոնք կան, ձեզ փաստաթղթային կտրամադրվի, նաև ձեր հարցերին մենք կպատասխանենք։ Շնորհակալություն, շատ կարճ ասեմ, որ այն բոլոր պաշտոնական մեկնաբանությունները, որ կոնվենցիայի վավերացմանը դեմ խոսացող, այսպես ասած, և կոնվենցիայի վավերացմանը հակադարձող իրավաբանները լուրջ հակափաստարկներ չունեն, կարծում եմ արդեն այս ասուլիսով և ավելին մինչ այդ էլ ակնհայտ է, որ կետ առ կետ, հոդված առ հոդված, վկայակոչվեցին այն բոլոր խնդրահարույց հոդվածները և կետերը, որոնք բացառում են այն բոլոր հակափաստարկները, որ կոնվենցիայում երրորդ սեռի մասին որևէ մատնանշում չկա։ Կոնվենցիան ակնհայտորեն 3 հասկացություն է ընդգծում, բացի սեռից, եթե մեր սահմանադրությունը սեռերի մասին խոսելիս օգտագործում է միայն կին և տղամարդ եզրույթները, կոնվենցիան օգտագործում է 3 եզրույթ. Սեռ, գենդերային ինքնություն, սեռական կողմնորոշում արտահայտություններ, որոնք այլընտրանք ուղակի չեն թողում, այլ կերպ մեկնաբանելու կոնվենցիան։ Եվ այն բոլոր հակափաստարկները, որ քաղաքական են այդ դիրքորոշումները և այլն, ես գտնում եմ, որ նման գնահատականները ոչ միայն լուրջ չեն, ոչ միայն չեն խոսում այդ պաշտոնատար անձանց իսկապես մտահոգության մասին, այլ դա պարզապես հակափաստարկ չունենալու արդյունք է, նման կերպ փորձել ստվեր գցել այն մտահոգությունների վրա, որոնց մասին այստեղ խոսվում է։ Ես իսկապես մենք բոլորս կոչ ենք անում լրջորեն, անգամ այն իշխանական թևերին, ովքեր կողմ են Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը, լրջագույնս մտածել այն բոլոր խնդիրների մասին, որոնք այստեղ բարձրաձայնվեցին։ Եվ ավելին ասեմ, բոլորովին պետք չէ շահարկել խտրականության բոլոր ձևերի արգելքը հրճակված է մեր սահմանադրությամբ, և որևէ մեկ այստեղ խտրականության մասին չի խոսում, խոսում են այլ վտանգների մասին։ Շնորհակալություն։ Ես մի տեղեկություն եմ ձեզ ներկայացնեմ, մեր նախաձեռնության կողմից այսօրվանից գործարկվելու է Նոստամբուլ AM կայքեջը, որտեղ նաև քաղաքացիներ էլեկտրոնային կարգով իրենց ստորագրությունները կարող են տեղադրել։ Դուք հիշում եք Change.org կայքի միջոցով նաև ստորագրավաք է նախաձեռնել, և մոտ 2400 ստորագրություններից հետո այդ կայքից հեռացվեց իմ հայտարարությունը, այն պատճառաբանությամբ, որ պարունակում է ատելության խոսք, հղում կատարելով նաև խտրականության բոլոր ձևերի արգելքին, այդ թվում նաև սեռական կողմնորոշման պատճառով արգելքին։ Միշտ պետք է տեղեկացնեմ, որ այդ նույն տեքստը այսօրվա այդ Նոստամբուլ AM կայքում է լինելու է, իր մեջ ընդհանրապես խտրական որևէ դրսևորում չկա, բայց դա ուղղակի հուշեց ինձ մի կարևոր բան, որ նույնիսկ եթե չեզոք մտքեր այդ թեմայով, այդ արգելված թեմայով մարդիկ խոսում են և նման կոշտ վերաբերմունք են արժանանում, դուք պատկերացեք, եթե դա դառնա մեր օրենսդրության բաղկացուցիչ մասը, և լավ գիտեք, որ քրեական օրենսգրքի հոդվածում խտրականության արգելքի հետ կապված նաև նախագիծ կար, որտեղ ի թիվս այլ խտրականության ձևերի նաև ներառվելու էր սեռական կողմնորոշման հետ կապված այդ հասկացությունը։ Դուք պատկերացնում եք, այսինքն դրա հետ կապված արդեն կարող են հետևել կոնկրետ պատասխանատվության միջոցներ։ Եվ ազատ խոսքը, որը կարծես թե ամեն ինչի հիմքն է, այդ ազատ խոսքը այսօր սահմանափակվում է հենց քաղաքացին փորձում է այդ ազատ խոսքի մեջ օգտագործել, օրինակ, արգելված այդ բառը LGBT։ Եթե ես օրինակ ԱԳԼՉԿ այդ հապաղումը օգտագործեմ, որևէ մեկին հետաքրքիր չլինի, բայց LGBT այդ հապաղումը արդեն խնդիր է առաջացնում, բոլորը խոշորացով դիտում են դա։ Եվ սա է մեզ անհանգստացնում, որ հանդուրժողականություն են պահանջում նման անհանդուրժող վարկագծով։ Եվ դա բնականաբար ավելի մեզ մոտիվացրեց ավելի մեծ նախաձեռնությամբ հանդես գալ, այդ Նոստամբուլ AM-ը կայքը
կունենա նաև առանձին բաժներ, որտեղ կտեղադրեն և կոնվենցիան, և բացատրական զեկույցը, դրա հետ կապված մեր հակապաստարկները, դրա հետ կապված բոլոր լուրերը, որոնք կոնվենցիայի քննադատում են, և քաղաքացին հանգիստ կարողանա այդ կայքի միջոցով ինքը իր տեղեկությունը ստանալ և բնականաբար իր հետևությունները կատարել։ Խնդրեմ, շնորհակալություն լսելու համար, հարցեր են։ Շնորհակալություն հարցի համար, կապված այս հարցի սրացումից օրենքով չարգելված բոլոր միջոցներին դիմելու ենք։ Այսինքն դա կարող է լինել մասնագիտական բանավեճեր, դա կարող է լինել ստորագրավակներ կազմակերպել նաև, ու գիտեք այսօր նաև թղթային կերպով կամպ նախաձեռնությունն է դա նախատեսում կազմակերպել, այդ թվում նաև խաղաղ հավաքներ, այսինքն ինչ օրենքով արգելված չէ, ամեն ինչ փորձելու ենք այդ գործիքներից օգտվել, որպեսզի հասնենք այս կոնվենցիայի վավերացման մերժմանը։ Այո, տեսնում եմ, ես վստահ եմ, որ կան բռնության դեպքեր, չի կարող այդպես, ցանկացած հասարակությունում, ամենազարգացած հասարակությունում էլ այդ բռնության դեպքերը կան, և դրանք պետք է բացահայտվեն և պատժվեն, բայց այս ժամանակահատվածում նմանատիպ նամակներով հեղեղել է համացանցը, ես կարծում եմ ուղիղ միտում ունի, հասարակության մոտ այդ բռնության մասին որոշակի պատրանք ստեղծել, և ձեզ ասեմ, որոշ իհարկե նամակներ կարդացել եմ, պետք է ասեմ, որ դրանք առանձնանում էին բարձր իրավագիտակցությունով մարդու գրած տեքստով։ Իսկ դուք լավ գիտեք, որ իրավագիտակցությունը, չեմ ասում կրթության մասին, բարձր իրավագիտակցությունով մարդը առնվազն իրեն պաշտպանելու ձևը գիտի։ Այսինքն, եթե նման մարդ կարողան նման կերպով իր մտքերը շարադրել, ես վստահ եմ, որ ինքը հանգիստ կարող էր նաև պաշտպանել իր իրավունքները։ Դուք լավ գիտեք, իրազեկված մարդուն դժվար է բռնության ենթարկել։ Չեմ բացառում, որ նման դեպքեր կա, բայց հիմնավոր կասկած ունեմ, որ դա ուղղակի արհեստականորեն կազմակերպված է, որպեսզի հասարակությունը ավելի լավ նախապատրաստեն այս կոնվենցիան ընդունելու հարցում։ Գիտեք ինչ, կոնվենցիան կոնկրետ այդպիսի հարցեր չի կարգավորում, բայց կոնվենցիան իրավական անկյուն է տալիս այդ հասկացություններին, իսկ դա նշանակում է, որ վաղը ամեն ինչ ընդունելու վրա է գնում, մենք ընդունեցինք այս հասկացությունը, հասկացանք, որ կենսաբանական սերից տարբերվող սերել կա, և մենք տեսնելու ենք, օրինակ, ապագայում տղամարդու, ասենք, մորուքով, բայց կանացի շրթներքով, կանացի մազերով, կանացի շրջազգեստով, և ինքը ստիպել է, օրինակ, որ մենք իրեն կին ընդունենք, և մենք մեր աչքի տեսածը կամ, այսինքն, իր սեփական սուբյեկտիվ ներանձնային վերաբերմունքը ինքը փաթաթելու է մեզ, և բնականաբար այս պայմաններ, մեր որ մեզ կոնվենցիան նման իրավական անկյուն է տալիս այդ անձանց, իհարկե ձեզ տեղեկացնեմ, որ այդ անձը, նույնիսկ իմ կոմից նկարագրված անձը, իրավունք չունի ենթարկվի բռնության կամ որևէ խտրական վերաբերմունքի, բայց նաև մեր մյուս քաղաքացիները չպետք է բռնության ենթարկվեն և ընդունեն այդ մարդուն, ինչպես այդ մարդն է ուզում։ Այսինքն, ես էլ ունեմ ազատ գործելու իրավունք, ես էլ ունեմ իմ ներաշխարհը, և ես էլ ունեմ երեխաներին դաստիարակելու իմ պատկերացումները։ Եվ բնականաբար մենք խոսում ենք այ մյուս մարդկանց մեծամասնության իրավունքների մասին։ Ես մտահոգություն ունենք, որ այդ նորմերը ներխուժելով մեր իրավական համակարգ, ուղղակի հիմք կդառնան հետագա օրենսդրական կարգավորումներին։